Մեր սահմանապահներն ապահովված չեն, պնդում են ոչ միայն ընդդիմադիր պատգամավորները, այլև իշխանավորները։ Սյունիքից նոր են վերադարձել ու արձանագրում են, որ ծանր պայմաններում ծառայող սահմանապահները հենակետերի, կացարանների, տնակների խնդիր ունեն։ Ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան պաշտոնյան վստահեցնում է, որ խնդիրը կկարգավորեն մինչև նոյեմբերի վերջ, բայց նրանց ասածից պարզ է դառնում, որ նոր ուղեկալներ կկառուցեն, երբ ձմեռն անցնի։ Մեր ծառայողները ճշտաշատ դժվարին պայմաններում են ծառայում, եղանակային պայմաններով, բայց բավականին ապահոված են և սնունդով և հանդերձանքով։ Հիմա տնօրենը հանձնարարել է էլ ավելի ուշադրություն դարձնել, որպեսզի կարողանանք ձմեռացնենք, մինչև կլինի նոր ուղեկալների կառուցման վերջը։ Դա միայն Սյունիքին չի վերաբերվելու, պաշտպանության նախարարը էստեղ է և այնքան հատվածներ ունենք, որ լրիվ պետք է մանրամասն նայվի։ Խնդրում եմ չտարանջատենք, որտեվ շատ ավելի ծանր հատվածներ ունենք հաստատ։ Որ հատվածում ինչ լուծում կտրվի ու երբ, մանրամասները փակ քննարկման թեմա են։ Իսկ հիմա Տիգրան Աբրահամյանը սահմանապահների մյուս խնդիրն է բարձրացնում՝ վարձատրություն։ Ամենավտանգավոր հատվածներում սահման պահող պայմանագրայինները Երևանում գործող պարեկներից քիչ են ստանում։ Ազգային անվտանգության ծառայությունում ընդունում են լուրջ խնդիրը՝ 160 հազարով պայմանագրային չես պահի։ Ոստիկանության պարեկային ծառայողները շատ դեպքերում ավելի շատ են գումար ստանում կամ հավասար, քան օրինակ ուղեկալում, ծանր պայմաններում, շուրնուխում, որոտանում ծառայություն իրականացնող սպաները։ Սրա հետ կապված դուք այս տարվա բյուջեում ես չեմ հանդիպել, միգուցե լավ չեմ տեսել, այս կամ հաջորդող տարիներին ունեք սպաների պայմանագրային անձնակազմի սահմանապահ զորքերում նախատեսված հավելավճարների կամ աշխատավարձերի բարձրացումներ։ Բավականին ցածր է, ինչքան մենք ստուգել ենք մեր մյուս կառույցների հետ, մերոնք բավականին ցածր աշխատավարձ են ստանում։ Այդ իսկ պատճառով մեր մոտ քիչ թվականակը նվազել է, ազատվում են աշխատանքից, բայց հանձնարարությունը կա, մենք շատ արագ պետք է արձագանքենք հանձնարարությանը և հնարավորություն ստեղծենք բարձր հասնենք։ Նու բարձացումը կապված է 210-220 հազարի մոտ, հիմա այս պահին իրանք մոտավորապես 160-ի մոտ են ստանում, փորձում ենք այդ ձևով կարգավորել այդ հարցը։ Ռոպեներ առաջ փոխոստիկանապետը նշում էր, թե ինչքան են ստանում պարեկները՝ 284,000 դրամ, եթե ստաժը 2-5 տարի է։ Այս ամենի ֆոնին ընդդիմադիրներն իրեն ձևակերպմամբ տարբեր գույնի բերետավոր ոստիկաններին հիշեցին, քանի ծառայություն կհամակարգում։ Հետաքրքրվեցին փոխոստիկանապետից, նկատի ունենալով հատկապես այն, որ ոստիկանության հատկացումները եկող տարի ավելանալու են, հասնելով 66.5 միլիարդի։ Ընդդիմադիրները հաշվել են, որ այդ գումարի 40% պետական պահպանությանն է ուղղվում։ Մենք ականատես ենք լինում ամենատարբեր գույնի բերետների գործունեությանը Հայաստանում։ Քանի գույն։ Ի վերջո, քանի ծառայություն ունի ոստիկանությունը իր ներսում և հատկապես այն ծառայությունները, որոնք աչքի են ընկնում առավել դաժան վերաբերմունքով։ Այդ մասով քանի ծառայողական քննություններ են իրականացվել, պատժվել են արդյոք այն մարդիկ, որոնք որ համացանցում էլ շատ հաճախ մենք տեսնում ենք, ինչպիսի դաժան վերաբերմունք են ցուցաբերում քաղաքացիների նկատմամբ։ Պետք է խնդրեմ ոստիկանության գործողություններին մի փոքր բնորոշում տալուց դաժանություն և նման բնութագրերից զերծ մնանք, քանի որ ոստիկանության ծառայողների նստեյության կատարում են օրենքով իրենց վերապահված գործառույթները։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ շատ դեպքերում շատ ավելի մեղմ են այդ ամբողջ իրականացնում, քան ինչպես սիրում ենք օրինակ բերել տարբեր զարգացած երկրներում։ Արաֆի Դանյանը պնդում է, որ այս տարվա 9 ամսվա ընթացքում 412 ոստիկան տուժի է ենթարկվել, 28-ին ազատել են համակարգից։ Անդրանիկ Քոչարյանն էլ հիշեց, որ բալային համակարգով արդեն ոգևորված չեն, առաջարկում են նոր օրինագից մշակել, եթե բալայինի էֆեկտն այդպես էլ չզգան ու հնարամիտ վարորդների դեմը չառնեն։ Չար վարորդները գտան ձևը բալերը դեսից դենից հավաքագրելու, իրենց ամուսինների հաշվին, ընկերների հաշվին։ Մենք դրա դեմ ոչ թե առնենք։ Ցավով պետք է նշենք, որ ավելացել են նաև ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը և ցավոք դրա արդյունքում ունեցած զոհերի թիվը։ Փոխոստիկանապետը նորություն ասաց կենսաչափական անձնագրերի մասին։ Նախատեսում են մոտ 1 տարուց կենսաչափական նոր համակարգներ դնել, ինչը ենթադրում է 5 նմուշի անձնագրերի վերացում։ Նոր անձնագրերն Արաֆի Դանյանի խոսքով կլինեն նոր դիզայնով, ավելացված էջերով։ Հնարավոր է վերանայվի նաև դրագինը, այն տրամադրելիս քաղաքացուց ավելի քիչ գումար գանձեն։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։